Հարգելի հայրենակիցներ, քիչ այն կողմում Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում Նիկոլ Փաշինյանի ապօրինի ցուցումով կալանավորված է Մայր Հայաստան կուսակցության նախագահ Անդրանիկ Թևանյանը։ Այս ամբողջ քրեական գործը մի մեծ փուչիկ է, թիվ 1 հոգեխանգարվածի հիվանդ երևակայության հետևանք։ Քրեական գործում պետական գաղտնիք հասկացություն առարկա ընդհանրապես գոյություն չունի, և ամբողջ այս քրեական գործը կարված է, շուլանված է ընդամենը մեկ օպերատիվ թղթի վրա։ Այդ թուղթն էլ շատ կասկածելի և վիճելի թուղթ է։ Սա դասական իմաստով լռեցնելու փորձ է, որովհետև Նիկոլ Փաշինյանը սարսափում է Անդրանիկ Թևանյանից։ Դրա համար էլ հրահանգել է, որ կալանավորեն։ Հարգելի հայրենակիցներ, բայց այս ամենը երկար չի տևելու, որովհետև շատ շուտով Անդրանիկ Թևանյանը հայտնվելու է ազատության մեջ, իսկ Նիկոլ Փաշինյանը Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում։ Այս նյութերով, որով որ Անդրանիկ Թևանյանին կալանավորել են, իրականում ոչ միայն չէին կարող կալանավորել, այլ ընդհանրապես քրեական գործ չէին կարող հարուցել։ Բայց շատ շուտով Նիկոլ Փաշինյանը շատ առարկայական պատասխաններ է տալու՝ պատերազմ և պարտություն բերելու, Արցախը հանձնելու, Հայաստանի տարածքներ ադրբեջանական զորքեր մտցնելու, եկեղեցու դեմ հարձակվելու, Հայոց ցեղասպանությունը ուրանալու, բյուջեն մսխելու, թալանելու, կոռուպցիայի, Սահմանադրությունը ոտնահարելու, Հայաստանը աշխարհաքաղաքական մանրադրամ դարձնելու և բազմաթիվ այլ հանցագործությունների համար։ Սա նաև արժանապատվության հարց է, հարգելի հայրենակիցներ, որովհետև Նիկոլ Փաշինյանը խարան է մեր երկրի ճակատին։ Հետևաբար, հունիսի 7-ին գնում եք ընտրատեղամաս և ցույց եք տալիս, որ դուք արժանապատիվ ազգ եք, որ դուք չեք հանդուրժելու այս խայտառակ խամաճիկներին մեր երկրի վրա։